Ոչ Գազպրոմին, այսպիսի խորագրով ՊՕՔ-ի ակցիա անցկացվեց Վրաստանի կառավարության շենքի Արակիս տարածքում։ Հավաքվածները ՊՕՔ-ում էին հունվարի 13-ին Վրաստանի և Գազպրոմի միջև ձեռք բերված պայմանավորվածությունից, որն ամբողջությամբ չի հրապարակվել։ Պարզ է միայն, որ Վրաստանը համաձայնել է Գազպրոմի առաջարկին տարածման համար նախկինում վճարվող գազի փոխարեն գումար է վճարվելու։ Ընդդիմությունը երկրի նախագահը մի շարք հասարակական կազմակերպությունների ստորագրված պայմանագիրը համարում են երկրի ազգային շահերին հակասող քայլ, իսկ իշխող թիմը գտնում է, որ ձերբերված պայմանավորվածությունը բխում է Վրաստանի շահերից։ Ցույցը կազմակերպվել էր Տաբուլա լրատվականի գլխավոր խմբագիր Թամար Չերգոլեիշվիլիի նախաձեռնությամբ։ Նախորդ տարվա նման բողոքում են Գազպրոմից Վրաստանի կախվածության դեմ։ Այսօր շատ տարօրինակ իրավիճակում ենք, երբ Վրաստանի կառավարությունը բոլոր լծակներն ունի, որպեսզի իր համար օգտակար իրավիճակ ստեղծի, սիչումներ է անում։ Նույնիսկ եթե Հայաստանը Իրանից գազ ստանա, աշխարհաքաղաքական տեսանկյունից դա մեզ համար օգտակար կլինի։ Վրաստանի կառավարության քայլերը անհասկանալի են։ Ակ Իրանից մոսադենի մոակտ մագալիտատ։ Իմ շամշովաշից գիտույի Իրանիդան։ ՊՕՔ-ի ակցիային միացան նաև Միացյալ ազգային շարժումից վերջերս հեռացած պատգամավորները։ Եվրոպական Վրաստան խմբակցության անդամ Գիգաբոկ Երեյի խոսքերով ստորագրված պայմանագիրը թույլատրում է Վրաստանի էներգետիկան անկախությունը։ Սա մեր քաղաքացիների բարեկեցության համար վտանգ է ներկայացնում, քանի որ այս քայլից հետո կարող են բարձրացնել գազի գինը, շանտաժի ենթարկել կամ ընդհանրապես գազ չունենանք։ Իշխանության այս քայլի պատճառն անհասկանալի է, այնինչ կարողացավ անել Շևարնաձեի թույլ կառավարությունը, Իվանիշվիլիի թիմը չկարողացավ անել, և այս քայլին գնաց։ Նրանք որևէ խորհրդակցություն չեն անցկացրել հասարակության հետ։ Կփորձենք ամեն ինչ անել, որպեսզի փոխենք այս պայմանագիրը, սակայն դա հիմա շատ դժվար կլինի։ Սահակաշվիլիի կուսակցության շարքերը լքած Օթար Կախիձեն ևս այն կարծիքին է, որ պայմանագիրը դեմ է Վրաստանի ազգային շահերին։ Դեպի Հայաստան գազի տարածման համար մենք բնական գազի մեր բաժինն ունենք։ Այժմ գազի փոխարեն գումար ենք ստանալու, որով Վրաստանը Գազպրոմից ավելի կախված կլինի։ Բոլորս լավ ենք հիշում, երբ 10 տարի առաջ Ռուսաստանը առանց որևէ զգուշացման դադարեցրեց գազի մատակարարումը։ ՊՕՔ-ի շարքերում էր նաև պատգամավոր Էլենե Խոշտարյան։ Գազպրոմի საკითხი არის არა პოლიტიკური არამედ Գազպրոմի թեման ոչ թե քաղաքական, այլ հասարակական հարց է, սա հասարակական ակցիա է, որին միացանք նաև մենք։ Իհարկե մենք կշարունակենք պայքարը տարբեր միջոցներով, խորհրդարանում, լրատվամիջոցներում։ Շատ կարևոր է, որ իշխանությունը հասկանա, որ նման հարցերը հասարակական բողոք են առաջացնում։ Նախորդ տարի հասարակական բողոքը թույլ չտվեց ստորագրել այս պայմանագիրը։ Շարշան մագալիտը ցածկադրվում է, դեսպա գաչերա